կարճ ասած դիետա։ Ես արդեն անում եմ, չխոփեցի համարյա։ Ուհ, ոնց որ ստացվում է։ Հեսա կարթնանամ։ Արտացա։ Ինչպես ցանկացած աղջիկ, առաջինը ես ինձ նայում եմ հայլու մեջ։ Մարշ, ես կարանտինի ընթացքում քաշես հավաքել։ Չէ, աղջի, ի՞նչն ես քաշ հավաքել։ Բարձ երևում է։ Քաշես հավաքել, քաշ չես հավաքել, յուղի բարեկամ ես հավաքել վրեց։ Վերջ, ես որոշեցի։ Պահում եմ դիետա։ Սկսում ենք դիետիկ նախաճաշից։ Որն է այսօրվա մենյուն։ Քաբաբ։ Չէ, քաբաբը դիետիկ չի, շաուրմա։ Ոչ այդքան։ Պիցա։ Հմ, դիետիկա չէ հնչում։ Պիցա։ Մի հատ հանգստացի, Մաշ։ Չեմի չէ կրուասան։ Ատում եմ այն մարդկանց, որ ուտում չեն չաղանում։ Ես հավաքեցի իմ լավագույն ընկերներին եւ պարտորեն հայտարարեցի, որ սկսում եմ դիետա պահել։ Այս նորությունը լավ արդարացավ մենակ քրոջս վրա։ Ինքը կունենա ավելի շատ համով ուտելու բան։ Ոչ մեկ ինձ չի հասկանում։ Պետքա զանգել Գոշին։ Զանգեցի ու ասեցի, որ այսուհետ վերջնականապես պահում եմ դիետա։ Գոշն էր ոգևորվեց ու ասեց, որ ինձ դիետիկ մանրիկներ կբերի։ Ես ավելի ոգևորվեցի, ասեցի, ինչ շաուրմա չառնես, ոչ անջատած վրես։ Քանի որ տանը դիետիկ կար մենակ ջուր, ես որոշեցի դիետիկ գնումներ կատարել։ Սպասիալը, մաման բրոկոլի էր ցանել, թե կարմիր վար, ցնդում ես արդեն։ Տաքսիստին խնդրեցի ինձ հասցնել մոտակա սուպեր կրուասան։ 5 րոպե է դիետա է սպասում, բայց արդեն գժվում ես։ Հազիվ հասա տեղ, բան չմնաց։ Քո կրուասանները քեզ են սպասում։ Է, բրոկոլի։ Մնում է քեզ չկորցնես, քեզ պետք է բրոկոլի։ Բայց կրուասանն էլ չեր խանգարի։ Քրուտվում ցա ուտում չի չաղանում։ Այ քեզ բան, կենտրոնացի։ Բրոկոլի է քեզ պետք։ Բրոկոլի։ Կրուասան։ Բրոկոլի։ Կրուասան։ Բրոկոլի։ Կրուասան։ Անիկ չկար էս յոգուրտը մի տեղը։ Կարճ ասած, շոփինգ։ Եկավ այդ վախենալու օրը։ Մոլերը բացվում են, ինչպես նաև բացվում է Մաշի շոփինգի ախորժակը։ Գոշ ջան, պատրաստվի դառնալու անձնական ոճաբան։ Պրիտոմ ձերի։ Տակ, մի քանի վարգյան ու զանգը գալիս է։ Մաշան զանգեց։ Զանգեց ու ոգևորված ասում է, որ մոլերը բացվել են։ Ես արագ ձևացնում եմ մեռած, ասում եմ բաժանորդն անասնելի է, ասում եմ իբրև այդ լուրերը սուտ են, բայց ապարդյուն, Մաշը արդեն մոլի դեմն է։ Ես սկսեցի տակացնել մկաններս, որ դիմանամ այդքան քայլելուն, կանգնելուն, հենվելուն ու գլխով անելուն, որ հա, սա ազում է այդ շորը քեզ։ Ես ասա մոլ, տեսա Մաշին ու միանգամից ասեցի, որ ավտոյի ցապկի պատշևնիկը թուլա, պիտի մնամ ավտոյի մեջ, թե չէ կտրակի։ Մաշը ուշադիր նայեց ինձ, ես փորձեցի չնայեմ Մաշին։ Մաշը հասկացա, որ ես հորինում եմ, ես էլ հասկացա, որ աստա տամնալավ կրտիտը չէ։ Լրիվ պատահական գալիս է իմ ընկեր նորը, ինչպես միշտ սխալ ժամանակ սխալ տեղում է հայտնվել ու միանգամից նկատում է իր գերի ընկած ընկերոջը։ Մենք աչքերով իրար հասկանում ենք ու ոչ միայն աչքերով։ Ես ուզում եմ բացատրեմ, որ հետ չէլ գերի չեմ ընկել, բայց չեմ հասցնում։ Նորոն ամեն ինչ հասկացավ։ Մաշը ինձ տարավ քրքրելու, ոչ մի նորը ինձ չի ընկել։ Մենք մտանք մոլ։ Ես եկել էի պատրաստված։ Հետս բերել էի տաբուրետկա։ Ես նաև պլանավորել էի նախնական փախուստ, սակայն փախուստի փորձը տապալվեց։ Առաջին իսկ խանութից շորերի կույտ ստացա դեմքիս։ Լավ որ ասպասում քեզ, Գոշ։ Մաշան ենց ուրախա, ոնց որ ամեն ինչ ձերի է։ Իրան սենց ոգևորված մեկ էլ կրիդի համերգին էի տեսել։ Իր արագությունից ես հասկանում էի, որ շոփինգը այդ հոգեկան խանգարում է։ Ինքը նույնիսկ ավելորդ տոպրակ էր առել։ Մարդ ես էլի։ Ես նաև գիտեի, որ ցանկալի խանութների քանակը այդ երանիշ թիվը, ու այդ թիվը աճում է շատ դանդաղ։ Իմ ձեռքերը արդեն սկսում էին հոգնել։ Տպավորությունը բար ոչ թե շորը առնում, այլ խառը նեղանալու պատճառներ։ Այս ամեն ինչ արդեն հասնում է աբսուրդի։ Խի։ Ես արդեն պատրաստ էի նրան, որ միչև մոլի փակվելը ստեղ ենք։ Մեկ էլ հանկարծ։ Լսի, իսկ բոլոր մոլերն են բաց։ Կարճ ասած, շոփինգ։ Կարճ ասած, ես դալալ եմ։ Այսօրը սկսվել է տարօրինակ։ Հեռախոսից մեջ տեսա, որ գիշերը խոսացել եմ Նորոյի հետ, բայց թե ինչ, չեմ հիշում։ Մաման ճիշտ է էլի ասում, մեղր կեր։ Մինչև ես ուզում էի ջոկեի մեղրը մեծ գթալով ուտեմ, թե փոքր, զանգեց Նորոն ու ասեց, որ ներքևն է, միշի։ Ես առանց պատկերացման, թե ուր ենք գնալու, իջա ու տեսա, որ Նորոյի տրամը շատ լավ է։ Ասեց, «Էս որ եղավ, մինչև ամսվա վերջ Նորը կգա»։ Ինձ թվաց ինքը նկատի ունի ընկերուհի ունենալը։ Ուզում էի հարցնել, իսկ ուր ենք գնում, իրան զանգեցի։ Նորոն ասեց, «5 րոպեից այդ տեղը»։ Երբ ես էլի ուզեցի հարցնեմ, ուր ենք գնում, մենք հասանք ինչ-որ ավտոսալոն։ Ես չհասկացա, թե խի ասեց 5 րոպե, ինքը չհասկացավ, թե խի իրան զանգում իր նախկինը։ Նորոն դուրս եկավ խոսալու։ Ես հասկացա, որ սա շատ երկար է տևելու ու դուրս եկա միած սթորի անեմ, բայց էդ էլ չստացվեց։ Մեկը լայվ կպավ ինձ։ Բարևեց ու ասեց, «Վաչոն ես եմ»։ Ես բարևեցի, ասեցի, «Օքեյ»։ Ասեց, «Ուզածս աղջկա համար է մառնում ավտոն, ուստեն թող մի հատ նայի»։ Ինձ թվաց ուղղակի լավ ավտո է, ուզում են նայեն,
դե եսին։ Չնայած որ ես վստահ չէի ուստեն որ մեկնա, ավտոին սկսեց նայել ինքը։ Մի քիչ նայեց ու հարցրեց. «Մատորից ձեն գալիս, հա?» Ես հասկացա պահի լրջությունը։ Նայեցի նորոյի կողմ, նորոն նայումա շատ ուրիշ կողմ։ Հասկացա, որ ինձ շատ բան է կախված։ «Հա, ոնց չի գալիս, թույնն էլ ձեն է»։ Վաչան նորից նայեց ավտոին ու ասեց. «Դե եթե վրան գործ կա, թող ուստեն անի»։ Ես ասացի. «Թող անի»։ Այդ պահին մեկը մոտեցավ ու ասեց. «Շարաֆյոն էլ է թույլ»։ Ես ձևական ծիծաղացի շար iPhone կատակի վրա։ Ինքը թարս նայեց ինձ։ Ինձ թվաց ուղակի էշ հումոր է անում։ Հետո ասեց մի հատ շատ երկար նախադասություն, կոնկրետ չհասկացա ինչ, բայց մեջը կային բզիկ, ծապկի, տուլկի բառերը։ Ինձ արդեն թվում էր, ես մարդ ուղակի խնդալու բառերը ասում։ Ու ասացի, ոնց ասես։ Ֆրացի տեսա, որ նորան վերջացրել է իր կարոտեի պարապմունքը ու տարօրինակ ժպտում է հեռախոսի մեջ։ Այդ պահին զանգեց Մաշը ու հանգիստ տոնով գոռացի, թե խի անգերդ լայքում քրոջես նկարները։ Ավելի լավ է նորմալ ծանոթացնենք ու վերջապես կարանանք 4-ով ալիաս խաղանք։ Թե չէ տղո անիմաստ լայքը աղջիկներին լիքը ծիծաղալու թեմա է տալիս ու հաստատ սիրտը չի գրավի։ Ուրիշ ուզողները այդտեղ BMW են նվիրում Ռոզին։ Անգերդ լայքերը ուզում է շեղի։ Ես ամեն ինչ հասկացա։ Էս լրիվ հնդկական սերիալ է։ Վաչոն նորոյի ավտոն ուզում է առնի Ռոզի համար։ Ես մաքսիմում արագ փորձեմ նորոյին բացատրեմ, որ եթե ուզում ես Ռոզի հետ շփվես, ավտոն չպիտի ծախվի։ Նորոն չի հասկանում, բայց ինչպես ասում են, շաբաթը կիրակից ուշ եկավ։ Մոտենում է Վաչոն ու ասում է, որ ավտոն չի առնել, որովհետև ուզած աղջիկը իրան չորեց։ Վաչոն տխրեց ու գնաց։ Մենք երկուսով մի բահ կարացանք, նորոն հասկացա, որ Ռոզի հետ շանսեր ունի, իսկ ես հասկացա, որ նորոն էլ փող չունի, որովհետև ուստեն ամբողջ գործը արդեն արել էր։ Կարճ ասած, ես դալալ եմ։ Կարճ ասած, ալյաս։ Այսօր արտնացել եմ ու տեսել եմ, որ կոմենտներում մեկը ինձ գրել է, որ դու ինքնավան ես։ Բայց ախր այդ տենց չի։ Ես նաև հիշում եմ, որ այսօր կա կարևոր մի միսիա։ Նորոյին պիտի ծանոթացնեմ Ռոզի հետ, բայց թե ոնց պիտի ծանոթացնեմ ավտոմանյակին ուտելու թագուհու հետ, գաղափար չունեմ։ Մաշին ասելը անիմաստ է։ Կասի, վիզ դնողեր իմ համար վիզ դնեն իր վախտին։ Այս ամոնի չի մեջ կա երկու հատ մեծ պլյուս։ Նախ, նորոն վերջապես ուրիշի հետ կգնա ավտոյի հարցերով, ու երկրորդ, Ռոզը կսկսի քիչ ուտել, ու Մաշը էլ չի նեղվի իր շատ ուտելու փաստից։ Մնում է հասկանալ, ոնց պիտի ծանոթացնեմ։ Նախ պետք է իմանալ Ռոզը ինչա սիրում։ Զանգեցի Մաշին ու հերվից գալով հարցնում եմ Ռոզի նախասիրությունների մասին։ Մաշին թվաց ուզում եմ ասեմ իրապես քիչ կեր, անջատեց վրես։ Նորից զանգեցի, վերցրեց հետ ինքը Ռոզը, ծամելով ասեց «Այլո»։ Ես նորից ասեցի «Ալո»։ Ինքը կուլտվեց, ասեց «Հն»։ Երբ ես ասեցի «Ոնց ես»», ինքը էլի կծեց. «Չէ, սենց գործը առաջ չի գնա»։ Հարցրեցի «Ինչ կուզեիր այսօր»։ Ասեց «Հոթդոգ»։ Ես խնդրեցի «Մի պահ ուտելու թեման թողենք»։ Ասեց, որ մի օքի ապակասում, որ խաղանք ալյաս։ Ես միանգամից հասկացա, որ բախտը նորին ժպտաց ու գոռացի «Բինգո»։ Ռոզը ասեց «Բինգո չէ, հոթդոգ»։ Ես անջատեցի հեռախոսը ու միանգամից զանգեցի նորոին։ Ասացի, որ սիրուն հագնվի Ռոզի հետ առաջին հանդիպան համար ու շուշանա։ 15 րոպե սպասելուց հետո եկավ նորոն, ինչպես միշտ, ինչ որ նոր ավտոյով։ Ամեն ինչ ավելի վատ լիներ ուղակի չէր կարող։ Մտանք ներս, տեսանք Մաշն ու Ռոզը պարապում են։ Իսկ մենք հասարակ կյանքում նույնիսկ իրար չենք հասկանում, չնայած որ տրամադրված էինք շատ մարտական։ Խաղը սկսեցին աղջիկները։ Դե առաջին հանդիպմանը բոլոր տղաներն էլ ջենտլմեն են, չէ։ Առաջին փուլում նրանք մեզ ուղակի կիսեցին, չնայած նորոն արդեն կիսված էր եկել։ Հերթմերներ, նորոին ընկել էր Ախուրյան գետը, իսկ ինքը բացատրում էր տեկտոնիկ, ջուր, ձուկ, թենիս ու աչքի տակով սեր բացատրում Ռոզին։ Շունգել Մաշը չէր ուզում, որ ես պարտվեի։ Դե, այդքան էլ դեմ չէր։ Ախ, Ախուրյան, ես տարապելով գուշակեցի եւս 2-3 բար, որովհետեւ ընթացքում նորոն մտովի գնացել էր շատ թանկ մեղրամիս։ 3 օրով ծաղկազոր։ Հերթական պարտությունից հետո որոշեցինք ստուգել հաշիվը։ Թվերը իրարից այնքան տարբեր էին, ինչպես նորոն Ռոզից, Ռոզը դիետայից, Մաշը դիետայից, իսկ ես Իսկ դու կենտրոնացի, ասում էի իր այդ խաղան, համել պինգվինները կշփվեին։ Լավ Մաշ, կենտրոնացի, չնայած կոմոդ էդ այդքան էլ լավ չի ստացվում։ Տակ, գնաց, ես ոնց եմ ուտելիք պատրաստելուց։ Ռոզը գիտեր, շատ վատ, իսկ Գոշը ոնց գիտի։ Լավ, ապրես։ Ես իմ կոսմետիկան որտեղից եմ գնում։ Ռոզը էդ էլ գիտեր, շապատը մեկ ենտեղ եմ։ Just girl, ենտեղ ինձ ինչպես են սպասարկում, բարեհամբույր։ Գուշակելու առիթով ես Ռոզին նվիրեցի Twin Beauty Box։ Ես հույս էլ չունեի, որ Ռոզը կգուշակի իրեն չբունցագրող բառ։ Չնայած որ մենք արդեն պարտված էինք, ես պետք է հուշեի մեր վերջին բառերը։ Բառն էր «Rapper», ու ես առանց ինձ կորցնելու ցույց տվեցի կեդերս։ Նորոն ասեց «Նդեն»։ Ես ասեցի «Ֆիրման չէ, վրան, ի՞նչ է»։ Նորոն սկսեց բացատրի «Վրանը ի՞նչ է»։ Ես թեթև գժվեցի ահավոր ու ասեցի «Սա, ի՞նչ է սա»։ Ավելի վստահ ասեց «Ձերքի աշխատանք, օրիգինալ Nike» ու նման գովազդային բառեր։ Այդ խառը պահին ներս մտավ նորոյի ընկեր ու ասեց «Կոստոս հանի, տեղ պտի գրամ»։ Կ
Կարճ ասած, ալյաս։ Իսկ քանի հատ է։ Մենք փակվում ենք։ Կարճ ասած, ուտուշ խմուշ։ Ես վերջերս լրիվ չոփիկ եմ ինձ զգում։ Սկի նորմալ չեմ ուտում։ Մնում է ջուրներ մտածելով խմեմ ու բրծ։ Գոշին էլ հարցնում եմ հոյես չխաղչեմ, միշտ միատոն ասում է չէ։ Բայց ես հո գիտեմ, որ տղամարդու չեն, այդ հանա։ Նա մանավանդ էս հարցում։ Կարա չի ասի, դու ամենանիհարն ես, կամ 100 մեկատ վարդ տա ասի դու երբեք էլ չախ չես եղել։ Կամ ասի էս էքստրա սմոլ շորիկը քեզ, չողի ես եմ։ Հերիքա, հա, այսօր ուտում եմ այն, ինչ ուզում եմ, բայց ես դա կանեմ ծածուկ ու ոչ մեկ դրա մասին չի իմանա։ Կգնամ սթեյք ուտելու քաղաքի ամենահամով տեղը, մաստեր շեֆ։ Հասա տեղ, համոզվեցի, որ գոշնից չի հետևում, համոզվեցի, որ հաստատ չախչեմ, համոզվեցի, որ հաստատ համոզվեցի, ու թաքուն կանչեցի մատուցողին։ Այնքան թաքուն կանչեցի, որ նույնիսկ չնկատեց։ Կիրառեցի պապական մեթոդները, որ մինիմում ուշադրություն գրավեմ։ Եկավ մատուցողը, ու շատ սիրալիր սկսեց պատմի մենյուն։ Ես խնդրեցի լինել զուսպ, քանի որ մեզ հետևում են։ Նա ամեն ինչ հասկացավ։ Ես առանց երկմտելու խնդրեցի միսիկ, բայց իրականում նկատի ունեի միս։ Լիքը մսեր։ Մատուցողը ամեն ինչ հասկացավ, կանգնեց, պտտվեց, սկսեց քայլել, հեռացավ։ Ինչի՞ եմ ես սենց մանրամաս եմ պատմում, չգիտեմ։ Լարվեցի երևի։ Չանցավ րոպե, հեռվից տեսա իմ արքայազնին։ Ամեն քայլից ես ավելի էի ոգևորվում։ Ես քեզ երկար էի սպասել։ Ես հեռվից զգում էի քո անուշ բույրը, պատկերացնում նրա համը, բայց շատ իզուր, որովհետև վերեցին պրիբորները։ Ես շատ համբերատար սպասեցի ևս 5 րոպե, եւ ահա նա գալիս է։ Ես հաստատ իմ ուտելիքն եմ։ Ես զգում եմ, արի մամայի մոտ, արի, արի։ Իմը չէր։ Ես շատ հեզ սպասեցի մի քանի րոպե ևս, եւ եկավ այդ սպասված պահը։ Ես քաշքի վերջին զանգից չեմ սպասել։ Հլինա ինչ թեթևա բերում իմ միսիկը։ Ոնց կարելի է այս միսիկը ուտել ու չխաղանալ։ Կարելի է ամեն օր ուտել ու վերջ։ Այդքան բան։ Կարելի է զուտ ամեն օր գալ մաստեր շեֆ։ Լավ, շատ ես խոսում։ Գնաց։ Ես ինտելիգենտ դեմքով խեղդեցի իմ 4 օքու համար նախատեսված թեյքը ու զանգեցի Ռոզին, ջիջիկ գցեմ։ Բայց գցեցի հեռախոսս ու ջարդեցի էկրանը։ Նորից զանգեցի։ Պարզվեց Ռոզը Սարյանի վրա նստած գինի է խմում։ Շատ հանգիստ գորգրացի, թե քո ինչ տարիքն է գինի խմելու առանց ինձ, ու ասեցի սպասի գալիս եմ։ Ես շատ արագ հասա տեղ ու տեսա, որ Ռոզը հասելա տեղ։ Ուզում էի մրթմրթայի, բայց Ռոզը ասաց, որ նորան իր աստորիները նայում։ Ես միանգամից հասկացա, որ եկել է իմ աստղային ժամը, ու սկսեցի որպես ավակ քույր ճիշտ խորհուրդներ տալ։ Բացատրեցի, որ հիմա հավեսին կաց, եթե դու էլ իր աստորին նայես, վաղը փոշմանելու ես։ Ու միանգամից անցանք հստակ քայլերի։ Քայլ 1. Պետք է ցույց տաս, իբր դու շատ զբաղված ես։ Քայլ 2. Չէ, ինքը հաստատ պիտի հասկանա, որ դու շատ զբաղված ես ու երջանիկ։ Քայլ 3. Նույնիսկ եթե ինքը լայքի քեզ, դու մի լայքի։ Ռոզը սկսեց խեղդվի։ Նորոն գրելա, բարև Գեգեսկուհի։ Մինչև ես ուզում էի արագ մշակել քայլ 4-ը, նորոն ջնջեց նամակը ու գրեց. Երկնքից ընկնելը ցավոտ չէ, հրեշտակ ջան։ Իսկ քանի հատ է։ Մենք փակվում ենք։ Կարճ ասած, ուտուշ խմուշ։ Կարճ ասած, full house։ Ես արտնանում եմ, հա, արտնանում եմ։ Երեք էլ ինչքան խմցրեց ինձ Ռոզը, պուճուր ալկաշկեն։ Ես գլորվեցի խոհանոց, ու ոնց երեխեն կուրախանա գրպանից գտած 1000 դրամի վրա, ես գտա ընտիր թան ու երջանկացա։ Երբ անում էի առաջին անմահական ֆրթը, հիշեցի, որ ժամը 3-ին լազերի եմ լուսավորիկի հետ։ Ուզում էի զանգի, ինչպես միշտ հետաձգեի։ Հիշեցի, որ հեռախոսս 3 ջարդել եմ ջիջիլի հողի վրա, ու չի միանում։ Տեսա մահացած Ռոզին, խեղճը շատ է աշխատում, հոգնում է։ Գտա հեռախոսը, գտա դեմքը, գտա, որ կալկուլատորով էր բուջիլնիկ դրել, դեբիլ։ Իրան էլ թողեցի մի ընտիր թան, որ դզվի։ Զանգեցի Գոշին, խնդրեցի, ասի ամենաարագ ու մատչելի հեռախոս վերանորոգողին, որ տանենք սարքելու։ Ինքը միանգամից ասեց Թումանյանի Pixel, ու որ 10 րոպեից այնտեղ լինենք։ Կանչեցի տաքսի, նստեցի, վատեմ։ Հիշեցի նախորդ օրվա արախ շաշկին, իզուր հիշեցի։ Հասա տեղ։ Տեսա մաշին ու տեսա, որ սլացիկ մոտենում է ինձ։ Բարևեցի ու խնդրեցի, որ թողնի սարքեն։ Ես գնում եմ մազայրացման։ Համաձայնվեցի ու հասկացա, որ շատ իզուր, որովհետև Վահանը կես ժամա ինձ է սպասում, որ գնանք սիրած աղջկա համար սերենադ երգելու։ Պատրաստվի Գոշ, քեզ շոփինգից էլ ուժեղ օր է սպասվում։ Ես մտա Pixel, այնտեղ ինձ շատ ջերմ ընդունեցին։ Մի քիչ շատ ջերմ։ Ունենց գին ասացին, որ պայտակ կասկածեցի, ու ասացի դա երթվի, որ օրիգինալ է։ Ինքը երթվեց։ Չէ, լուրջ։
Երթվեց ու ասացին երկու ժամից պատրաստ է։ Նաև ասացին, որ իրենք կմոտեցնեն։ Առաքումը անվճար է։ Ես ոգևորվեցի, մի քիչ շատ ոգևորվեցի։ Հասա տեղ, տեսա Վահանին, բայց Վահանը ինձ չտեսավ։ Ես մոտեցա, աղջիկը գնաց։ Վահանը սկսեց պատմել, որ իսկականից սիրվել է մի հատ աղջկա ու ուզում է սիրտը գրավի։ Ես հավատացի։ Սենս տեմպերով արի ամուսնանանքը ես պիտի վարեմ։ Վահանը ասեց, որ սերենադի համար գիթառա բերել։ Ես ասեցի, որ գիթառ նվագել չգիտեմ։ Կարամ զուտ կամ կանգնեմ, էդ է լահերիկ։ Ինքը բարի դեմքով ընկերավարի խնդրեց, որ գնանք սերենադ երգելու, քանի որ մենք շատ մտերիմ ընկերներ ենք, ու որ նվագել չիմանալը խնդիր չի։ Խնդիր չի, որովհետև ինքը քեզ արժանի չէ, մոռացի իրան։ Լուսավորի կսկսեց սրտաճմլիկ պատմի, որ իրանք ամեն օր քաղցր բամբակ էին ուտում։ Ես փորձեցի չպատկերացնեմ։ Հետո սկսեց տխուր TikTok անի։ Ես խնդրեցի իրան տեղափոխել ուրիշ սենյակ։ Հետո արագ պատմեց, որ առավոտից մեկը մենահամերգ կազմակերպել իր դիրեկտում ու կոմպլիմենտներ ա որ անում ա։ Խնդրեցի նկարը ցույց տա, ու էլի փոշմանեցի, որ ցույց տվեց։ Մենք եկան գիտարի պարապմունքի, Վահանը շատ ոգևորված էր, ունենց լուրջ էր, ոնց որ աղջիկ երեխեն լինեի, որ վերելա գիմնաստիկայի։ Ես ուշադրի լսում էի հոպարին, հոպարը պատում էր ջահելությունից, Վահանը երեք հոգու հետ միաժամանակ գրվում էր։ Հոպարը մանկությունից պրծավ, անցավ բանակային տարիներին, Վահանն էլ գրվելուց պրծավ, անցավ վիդեոկոլի։ Հոպարը զորացրվեց ու սկսեց գիտարի 5 վարկյանոց դաս։ Ես սովորեցի ընդամենը մի հատ ակորդ։ Դասն ավարտված է, վերջ։ Նաև ավարտված էին 20,000 նոցի կարճ կյանքը։ Մենք հասանք Արմեդի ու համերգը գնաց։ Ես ինչքան ուժունայի երկում էի, Վահանը ինչքան ուժուներ պարում էր, անցորդները ոգևորում։ Ինչ անցորդ, ես էլ նույն հոպարն ա։ Վահանը ինձ ավելի դուխ տվեց, երբ սկսեց սոլո բրեյքդանս սպարի։ Ես չէի ավատում նրան ինչ կատարվում էր, անցորդն էլ չէր ավատում։ Պատահական դուրս եկավ լուսավորիկը ու տեսավ մեզ։ Վահանը ավելի ոգևորվեց ու այնքան ոգևորվեց, որ լոշվեց գետնին։ Լուսավորիկը խառնվեց իրար, իսկ ես սկսեցի ավելի շախ տամ, որովհետև մնացել էի մենակ, բայց շատ իզուր, որովհետև այդ պահին դուրս եկավ Մաշը։ Կարճ ասած, Full House։ Կարճ ասած, Աշոտիկ։ Նախորդ օրվա իմ ու Վահանի փայլուն ելույթից հետո ես մի հատ էլ բռնվեցի, որ երկը իրականում դինամիկով էի դրել։ Ինչպես նաև բռնվել էր իմ մեջքը, վիզը, ես ուսս թեթև ու բռնվել էր բոնին։ Պարզվեց, որ 36 տարեկան ա։ Ես նաև բռնել էի ինձ այն մտքի վրա, որ առավոտը այգում շատ հաճելի բան է։ Իրականում ես վերջին ժամերս էի վայելում, որովհետև այսօր գալիս է Մաշի սպորտի չեմպիոն ախպերը Ֆրանսիայից, Աշոտը, ու մենք մի ամբողջ օր պետք է անցկացնենք իրար հետ։ Սպորտի չեմպիոն բառը ինձ այդքան էլ չէր դժում։ Նամանավանդ Մաշը պատմել է, որ ինքը շատ ագրեսիվ տղա է։ Հա ինչ, ես էլ եմ ագրեսիվ, մի քիչ ագրեսիվ։ Ես եկա տուն, որ պատրաստեմ հյուրընկալելու իմ կյանքի ամենաանցանկալի հյուրին։ Դրեցի Վանդամի կինոն, փորձեցի կրկնեմ, իզուր փորձեցի։ Անջատեցի կինոն, փորձեցի դրական ատմոսֆերա ստեղծեմ տանը։ Մինիմում ագրեսիա։ Դրեցի էրոտիկ երաժշտություն, ինչ ես անում, գոշ։ Պարապեցի ջղային բարևտալու ձևեր, մի հատ, երկու հատ, երեք հատ, լսեցի դրան զանգը, արդեն եկել են, իսկ ես երաժշտությունը դեռ չեմ անջատել։ Անջատեցի, էլի միացավ։ Դուրս սկսեցին արդեն ծեծել, ես Բրյուսլին աշկի շատ վռազա։ Նորից անջատեցի, միացավ Սպանջբոբ, էլի լավ է։ Վերիշեցի ջղային դեմքս, բայց դուրը բացեցի ինսուլտ ստացած Ստալոնեի դեմքով, ու ամեն ինչ փոխվեց։ Սպորտի չեմպիոն Աշոտը փաստորեն 1.5 մետրանոց Աշոտիկա։ Երբ հարցրի Մաշին, թե կոնկրետ ինչ սպորտի չեմպիոն ա, Մաշա ասեց՝ Դոտայի չեմպիոն։ Ես զարմացա, որ Մաշը գիտի Դոտան ինչա, ու ասեցի փաստորեն կիբերսպորտի չեմպիոն ա։ Մաշը կախեց։ Հա, լավ, ամեն ինչ ճիշտ է։ Ինձ թվաց բան ա փոխվել։ Փաստորեն ես անիմաստ եմ ամբողջ գիշեր կարոտե պարապել։ Դրա տեղը կարա իմ սերենադ գոշ էջով զբաղվեի, մի քիչ էլ փող կգար։ Էս Աշոտիկը եկած չեկած սկսեց բողոքի, որ շոկ ա, նեղված կա, անկապ ա, ու որ Սպանջբոբը մանկական ապուշություն ա։ Այ այդ արդեն վիրավորական էր։ 5 րոպե չի անցել, ես ուզում եմ խեղդեմ ես սրանք։ Մաշը առաջարկեց սովանալու համար մարոժնի ուտենք։ Ու շորակի կատվի դեմքով նայեց ինձ, որ իշնեմ բերեմ։ Ես փորձեցի իրան չնայեմ, ունայեցի Աշոտիկին։ Ինքը ասեց, ես հյուր եմ, ու եթե գնամ էլ, ապա միայն գրազով ֆուտբոլ խաղալուց հետո։ Ես փրկացի, մի քիչ շատ փրկացի, ու ասեցի՝ «Դավայ»։ Ինքը ասեց, «Ես Ռեալն եմ»։ Ես ասեցի, որ «Չէ, ես եմ Ռեալը»։ Մաշան վերցրեց իր ընտիր թանը ու խմելով ասեց, որ այդ կապ չունի, խաղացեք, կարևորը մարոժնին ա»։ Մինչև ես ուզեցի հասկանամ, թե խիա քաբաբ սիրողի պես սկսել ամեն օր թան խմի, Աշոտը գոլ խփեց։ Ես լրջացա, ու կերա եւս 3, 5, 8 գոլ, պետք չէ լրջանալ։ Ռևանշ, գնացինք։ Ես մաքսիմում կենտրոնացած սկսեցի ու սկսեցի բավականին լավ, բայց շատ իզուր, որովհետև հոսանքը տարան։ Ես չեմ գնալու մարոժնի։ Մենք գնացինք մարոժնի։ Անցանք մի խաչմերուկ, 2, 3։ Մենք հասանք հյուսիսային Pinkberry։
որովհետև այնտեղ ինձ շատ են սիրում ու աղջիկներ են, բայց ես Աշոտիկը իր անհամ հումորներով շատ արագ թեկեց ամբողջ ուշադրությունը իր վրա ու սկսեց պատմի, որ Ֆրանսիայում երակի սպորտի չեմպիոն է։ Ես ասեցի՝ կիբեր սպորտի չեմպիոն, ու ոչ մեկ չհասկացավ, թե ես ինչ ասեցի։ Արա դե սուս մնա էլի։ Մի քիչ խոսալուց հետո աղջիկը հանեց հեռախոսը ու սկսեց հետը նկարվի։ Ես փորձում էի թաքցնել քրտինքս, բայց երբ Աշոտիկը վերցրեց ես աղջիկը համարը, ես արդեն տուն էի ուզում գնալ։ Ուզեցի գոնե մանրոժնին ես առնեմ, բայց արդեն ուշ էր, որովհետև տեսեք, ինքը կարտաշկով արդեն ստացավ իր ընտրած մանրոժնիների համար։ Մենք հետ ենք քայլում տուն, անցանք մի խաչմերուկ, 2-3 եւ երրորդից ես արդեն ուզում էի պատնոշկատայի մեռնի։ Մենք հետ եկանք տուն, հասկացա, որ բանալիներս թողել եմ Pinkberry-ում։ Դուրն էլ փակ է, լույսերն էլ տարել են, այս անդուրն էլ հետս է, ամառն էլ տաք է, ձմեռը ցուրտ։ Խիղճս մաքուր, հավաքվի ամիդ, սրա հետ նորից այդքան քայլողը չեմ։ Ես միանգամից կանչեցի Անի Պլյուս, հասկանալով, որ ուղակի բան չանել ավելի էշտ է, քան գնալ բերելը։ Ապրես։ Աշոտ առաջարկեց դուրակ խաղանք, միջև Անի Պլյուսը գա։ Սկսեցին խաղալ, կրվեցի մի խաղ, 2-3, ես արդեն կոտրվել էի հոգեպես։ Ես Լեգոն եկել է, որ ինձ ստորացնի, բայց եկավ Անի Պլյուսը ու ինձ փրկեց։ Մալադեց, 15 րոպեում։ Մենք մտանք ներս ու ես մաշին արծվեցի, թե ինչի դուրը չէր բացում։ Մաշա ասաց, որ մտածում էր, թե գողեր են։ Մենք արագ անցանք ռևանշին, Մաշա անցավ մարոժնիներին։ Էս արդեն իմ պատվի արսն է, ես մաքսիմում կենտրոնացած էի։ Համարյա թե ստացվում է, վերջապես կխփեմ մի հատ գոլ, խփեցի։ Գոլ։ Կարճ ասած, Աշոտիկ։ Ջան, ախտեր ջան, պարմենք բոլորս, հոպա։ Ջան։ Կարճ ասած, կրիմինալ։ Այսօր կարևոր օր է, ես կասեի շատ վտանգավոր, քանի որ մենք պլանավորում ենք թաքուն օպերացիա, այսինքն ապրանքի վերադարձ, այսինքն արդար բիզնես, մի խոսքով գողություն, բայց գողանալու ենք ոչ թե թանկարժեքիր, որ ծախենք դզվենք, այլ նորոյի ավտոյի բանալիները, որ իրանից խլել է 15 տարեկան մի տղա, նորոյից 10 տարի փոքր տղան խլել է իր ավտոն, նորոյից երեխեն խլել է իր Համենայն դեպս խնդիրը շատ լուրջ է, որովհետև այդ երեխեն օլիգարխ Միսակի տղեն է, Սմբատիկը, ու հետ վերցնել այդքան էլ հեշտ չի լինելու։ Նորան պատմեց, որ դուրսը մոտեցել է իրան ու ասել է մի հատ չոպիկի տնած նրա խնդանք, ինքն էլ չորել է, իսկ այս Սմբատիկը ավտոն գողացել տարել է, բայց դե եղած է եղած է, պիտի գնանք ու բանալիները տնից գողանանք։ Մաշը կանգնեց ու շատ վստահ ասեց, գողից գողանալը կարմիր կաշին չի փոխում։ Մենք անցանք գործի, մենք շատ ինքնավստահ էինք ու անպարտ, ես կասեի անհաղթ, այդ ուղակի հոմանիշ էր։ Out the corner of my eye, I saw a pretty little thing approaching me. She said, I never seen a man who looks so all alone. Could you use a little company? Մենք քայլում ենք դեպի օպերացիայի վայրը, որ փրկենք մեր ընկերոջը, բայց տեղի այդ 4 կիլոմետրը քայլեցինք, ոչ մեկ չգիտի։ Ես առաջարկեցի պլան A, Նորան առաջարկեց պլան B, Ռոզա առաջարկեց հաց ուտենք, նոր մտնենք, Մաշա եկավ, դուրը զանգեց։ Հայինչ, հյուր չենք եկել։ Զանգին պատասխանեցին ու ես իմ կյանքի լսած ամենահաստ ու ջղային ձենն է։ Ես խառնվեցի ու ասեցի Անի Պլյուսից առաքումա։ Դամոֆոնի ձենը ասեց՝ «Ինչ առաքում»։ Այդ ընթացքում Ռոզա առաք ստուգեց Անի Պլյուսի եփը ու հուշեց՝ «Մոլի»։ Ես ասեցի՝ «Մոլից առաքումա»։ Ընդդեղից ասեցին՝ «Մանիկեննեք վերել»։ Ես նայեցի նորոին, ասեցի՝ «Հա»։ Դուրը բացվեց, մտանք ներս։ Մենք անցանք պլան Y-ի։ Ես իմ ինչ պլան։ Դուրը բացեց ախանիկը ու զարմացավ, թե քիենք 4 հոգով։ Ես ասեցի՝ «Մանիկենը ծանրը 4 հոգով ենք վերել»։ Նորոն լարվեց ու ախանիկը իրան ներս մտցրեց։ Դուրն էլ փակեց մեր վրա։ Ռոզն ու Մաշա սկսեցին պանիկա անել, ես իրանց հանգստացրեցի ու սկսեցի ավելի շատ պանիկա անել։ Հետո հավաքվեցինք, ծեծեցի դուռը, նորից բացեցին, ասացի, որ ինստրուկցիա կա ու պիտի դզենք, որ դուք ճիշտ էքսպլուատացիա անեք։ Ախրանիկը լրվեց, բայց Մաշը ավելի շատ։ Մեզ վերջապես ներս հրավիրեցին, մտանք ներս, տեսանք նորոին, բայց նորոն մեզ չտեսավ։ Մենք սկսեցինք աչքի տակով մանգանք բանալին, բայց ախրանիկը ասեց, դե հլը դզեք տենա։ Ես ասացի, դա շատ երկար պրոցես է։ Ախրանիկը ասեց, եթե շեֆը 5 րոպեից չկարենա իրա բոքսի պարապոնքը մանիկենի հետ, այ այդ կլինի շատ երկար ու ցավոտ պրոցես։ Մինչև ես անկապ շարժումներ էի անում, իբր դզում եմ նորոյին, որ ծես ուտի, ներս մտավ օլիգարխ Միսակը։ Միսակը նայեց մեզ ու ասեց. «Էս հլը չզանգած առաքում եք, մալադեց»։ Ու անցավ նվագելու, ես իմ խի անցավ նվագելու, սկսեց նվագել։
նվագեց վերջացրեց ու սկսեց ուսումնասիրի մեր մանիկենը։ Նայեց ախրանիկին, ախրանիկը գլխով արեց, նորոն էլ գլխով արեց։ Այդ նեղ մաջալին ներս մտավ սմբատիկը, միանգամից ճանաչեց նորոին ու սկսեց հորը ինչ-որ բան պսպսա։ Մենք սպասում էինք, իրանք պսպսում, մենք էլի ենք սպասում, իրանք պսպսում, դե մի քիչ երկար էին պսպսում։ Դե ասա ինչ կա այդքան պատմելու, նես տպավորությունը ոնց որ բումաժնի դոմի վերջին սերիանա պատմում։ Ավտոն հետ դուր գնանք արա, միսակը լսեց, կանգնեց, նայեց մեզ, դանդաղ սկսեց արցակի խալաթի գոտին, հանեց խալաթը, հանեց տապճկեքը, նորոն սկսեց քրտնի, միսակը սկսեց տականա, սկսեց ավելի տականա, իսկ մենք արդեն սառել էինք, ու վերջապես մոտեցավ նորոին ու ասեց. Քեզ չասինք չոպիկի ձևերը արա խնդանք։ Ջան, ախտեր ջան, պարմենք բոլորս, հոպա, ջան, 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 կարճ ասած, կրիմինալ։ Կարճ ասած, քաղաքից դուրս։ Ես վերջնականապես հոգնել եմ քաղաքից, շոքից, ավտոներից ու ընդհանրապես քաղաքային կյանքից։ Դրա համար եկել եմ քաղաքից դուրս, զուտ քաղաքից դուրս, բայց թե ինչ եմ անելու մենակով ինձ անծանոթ տեղերում, չգիտեմ։ Ունի գոշին ասած լինեի, մի բան մտածեր։ Չեմ աշա, դու մեծ աղջիկ ես ու ինքդ պիտի կառավարես քո հանգիստը։ Տակ մնում հասկանալ մարդիկ ինչ են անում քաղաքից դուրսում։ Ես գիտեմ, որ Ադյալ են տանում հետները, Ադյալը կա ու դինամիկ ու միստր Ջին ամանի հեղուկ, դե ասել են լավնա, ամանչամանը հետո կլվանա։ Ինչ կոյֆո երեխեք։ Չկա, չկա, գոնե ինստամտն եմ։ Չէ Մաշա, դու եկել ես քաղաքից դուրս, անջատ ինտերնետըդ ու վայելի հանգիստըդ։ Մի ոպե էլ չի անցել առանց ինտերնետ, ինձ թոշակառու եմ զգում ու սոված եմ։ Դե ես միշտ եմ սոված, էդ հեչ։ Մարդիկ, որ գալիս են քաղաքից դուրս, ինչ են ուտում։ Ճիշտա, ձուկ, իսկ ձուկը ուրա ջրում, իսկ ես իմ ուր, պետքա զանգել Գոշին, զանգեցի ու ասեցի, որ ես իմ ուր եմ, Ադյալով ուզում եմ ձուկ ուտեմ, Գոշը զարմացավ Ադյալով ձկան վրա, Գոշին լոկացիա ուղարկեցի ու ինքը 5 րոպեից հասավ, 5 րոպեից, որովհետև սա կարճ ասացնա, ստեղ ամեն ինչ արագա, Գոշը ասեց եկել ենք, գնանք ձուկ բռնելու, ես համաձայնվեցի, մենք հասանք լիճ, Գոշը սկսեց նայի հեռուն, հետո լճին, հետո հեռուն, հետո ինձ, ես չէի հասկանում ինչ ա անում ու ուր ա իմ ձուկը, Գոշն էլ չէր հասկանում ոնց ասի, որ ձուկ բռնել չգիտի, ու ընդհանրապես դա շատ երկար պրոցես ա, ես ասեցի, եթե ձուկ չբռնենք ու ես կես ժամ էլ մնամ սոված, այդ կլինի շատ դաժան ու երկար պրոցես, Գոշին դա ծանոթ բառեր էին, մինչև Գոշը YouTube-ով նայում էր Как ловить рыбу в домашних условиях бесплатно, մեզ մոտեցավ մի մարդ, թարս նայեց Գոշին, Գոշը ձև տվեց, իբր ձևն ա տենց, ու որ ինքը թույն ձկնորս ա, այդ մարդը ջոկեց, որ Գոշը յավնի ձկնորս չի ու ասեց անունս Հակոբ ա, ու առաջարկեց տանի մեզ նորմալ ձուկ պատիվ տա, համ էլ երեխեքը շատ են սիրում ձեր անհասցե ծնվածները, կնկարվեն, ես ասեցի մերսի շատ, բայց մենք ինքներս ենք ուզում բռնենք, Գոշը փրկաց, Հակոբը առաջարկեց ձկան գում կանենք, ով շատ բռնեց իրա ասածով ա, եթե մենք իրա բռնած ձկները կտամ մեզ, եթե ինքը գնում ենք իրա տուն, Գոշը լսեց, մտածեց, հասկացավ, որ սա անհիմն առաջարկ է ու կարելի է առանց որևէ թշնամանքի ուղակի վայելել հանգստյան օրը, լինել բարի, սիրել մարդկանց ու սեր տարածել, բայց հետո նայեց իմ սոված դեմքին ու համաձայնվեց, գոնկան գնաց, Հակոբը բռնեց մեկ ձուկ, Գոշը գցեց իրա կարթը, Հակոբը բռնեց երկրորդ ձուկը, Գոշը երկրորդ անգամ գցեց իրա կարթը, այս անգամ ջրի մեջ, նրանք մրցում էին, ես վայելում, նրանք մրցում, ես վայելում, Հակոբը հավաքեց մի վետրո ձուկ, Գոշը հավաքեց տղամարդկությունը ու հանձնվեց, ու մենք անցկացրեցինք հրաշալի ուիքենդ Հակոբի ընտանիքի հետ, կարճ ասած, քաղաքից դուրս։ Կարճ ասած, կարճ ասած։ Մենք նստած ենք, ժամը կանգնած, Գոշը լուր, իսկ ես չքնաղ։ Իրականում Գոշ ինձ կանչել էր լուրջ հանդիպման, քննարկելու նոր պրոյեկտ, որի անունն է կարճ ասած։ Կարճ ասած, կարճ ասած։ Ես միանգամից հասկացել էի այդ ֆորմատը։ Դա հայտնի ամերիկյան long story short sketch-երի ֆրանչիզան է, որը նոր հումոր կլինի շուկայում ու հարցրի։ Այդ կինոներում, որ ռեկլամացիա էի կանում, մեջը լավ փողա չէ ֆռում։
Համենայն դեպս առաջարկը հետաքրքիր էր։ Նամանավանդ որ խնդրողը իր ոտքերով նաստուպիլ նասվայ սմերտ։ Գոշը սկսեց շատ խնդրող ձենով պատմել, որ երազել է այս պրոյեկտի մասին և կանի միայն ու միայն ինձ հետ։ Ես հստակ միանգամից վերստին ճշտեցի այդ ռեկլամացիայի պահը, քանի որ ես սութիմութի տեղեր չեմ կարվում։ Գոշը ասեց կլինի նորմալ։ Ես ասեցի, որ ինձ համար առաջնայինը դա գումարը չի։ Ու ասեցի, որ ես չեմ սիրում, երբ փողի համար յավնի գովազդ են անում։ Գոշը ասեց խնդիր չկա ու ասեց այստեղ տրամադրող չի, գնանք ավելի գործնական տեղ շփվենք, սցենարը քննարկենք։ Մենք քննարկում էինք սցենարը, այսինքն Գոշը լուրջ պատմում էր, ես ուրախանում։ Ուրախությունս այնքան շատ էր, որ չէի կարողանում կենտրոնանալ ու առաջարկեցի այլ վայր։ Գոշը առաջարկի, Գոշը առաջարկեց։ Մենք քննարկում էինք սցենարը, այսինքն Գոշը լուրջ պատմում էր պրոյեկտի մեծ ապագայի մասին, իսկ ես հիշում էի իմ էմո տարիները։ Ու հանկարծ էլի հիշեցի ռեկլամացիայի այս հետաքրքիր մաս մեդիա պրոյեկտի եկամտի հիմնական աղբյուրի մասին, ու ևս մեկ անգամ խնդրեցի ուղիղ գովազդ չանել, քանի որ դա շատ հնացած պրակտիկա է։ Գլիզե խանութ սրա իր հաճախորդներին է ներկանում նոր ավակացույցը։ Գլիզե խանութ սրա իրեն ճաշակ եւ ներփակելությունը համուսնի։ Ինձ համար ամեն ինչ պարզ էր, ես համաձայն եմ մաս դառնալու կարճ ասած պրոյեկտին։ Կարճ ասաց։ Ես նստած էի, Մաշը կանգնած, էլի սխալա ջոկել ամեն ինչ։ Ես փորձում եի չներվանանամ այն նրա վրա, որ կանչել եմ իմ մոտ աշխարհի ամենաանլուրջ մարդուն, որպես դերասանուհի։ Իմ նոր պրոյեկտում, կարճ ասացում, մի արա ու փոշմանել եմ դեռ զանգի պահից, քանի որ Մաշի զյուզը դեռ չնկարած, արդեն տարել էր։ Ես բացատրում եի պրոյեկտը, Մաշը սելֆի անում։ Ես բացատրում, Մաշը. Մաշ, ինչ ես անում։ Մաշը ասաց, որ սենց գործնական հանդիպումներից մի քիչ քաշվում է, ու իրան պետքա լիցքաթափվել։ Ես ամեն ինչ հասկացա։ Ես բացատրում եի, որ պետքա շատ լուրջ վերաբերվել ես պրոյեկտին, որովհետև ինքը ունի մեծ ապագա։ Մաշը ոչ մի բան չեր հասկանում, ու ես շատ խրոխտ ասեցի, որ քո հետ չեմ ուզում աշխատել, կգնամ ու գրիգի Սոնայի հետ վիդոսիկներ կանեմ։